Հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, Բայց սա շատ մասնագիտական բան ելույթ է եւ բայց երկու բառ եմ ուզում ասել։ Ես ձեզ մեղադրում եմ, պարոն Սահակյան, որ բանկենտրոնական բանկի նախագահ երրորդ տարին անընդմեջ չի գալիս հիմնական փաստաթղթերը քննարկել։ Ես պնդում եմ, որ նա չի գալիս, որովհետեւ չի տիրապետում։ Մի ասեք, որ նա գործուղման էր։ Դուք սպասենեք, որ նա գնա գործուղման, որովհետեւ լավ գիտեք, որ սեպտեմբերի վերջին, հոկտեմբերի սկզբին Համաշխարհային բանկի բարձրագույն վալուտային ֆոնդի ես երբևիցե չեմ սպասում եւ ամեն ինչ օրը իհարկե կողմնակից եմ որ ավելի ես կարծում եմ որ դուք կատարում եք հենց հանրապետության նախագահի ուսմունքը նա չպետք է գա պետք է գա Ներսես Երիցյանը երեխա չկա այստեղ հերիքա կենտրոնական բանկ են քննարկում չեք տեսնում հիմա այդ մարդուն բան են ասում ինքը հիմա լրիվ ուրիշ բան է պատասխանում ու մեր վրա մնացա գալիս հիմա մենք ասենք այդ բաները երկրորդ հերեքին ցտեղ ասում են ինչի կառավարությունը չես խոսում հարցը կառավարությանը չի վերաբերում Կառավարության հերթը գաք խոսեն կառավարության մասով, ինչ որ տեսնում ենք։ Այսօր կենտրոնական բանկն է, իդեպ ասեմ, որ վերջերս մեր առած խոշորագույն հետազոտության արդյունքում 10 կարևորագույն խնդրումների մեջ երկրորդ ամենամեծ խնդիրը կենտրոնական բանկն է, առաջինը իհարկե արտագաղթն է։ Խնդրումներն իհարկե կապված են, հիմա վերադառնանք այս քննարկումներին։ Բազմաթիվ հարցեր եք բարձրացրել, պարոն Երիցյան, ոչ մեկը համարյա թե ոչ մեկը ճիշտ չի։ Թվեր եք ասել Ժամանակը ցերքի կանդրադանան, բայց անդրադանան երկու խնդրեմի, որ դուք երեք խեղը թուրեցիք մեր ասած, առաջի խնդրեմ։ Ասում եք, այստեղ նստած են մարդիկ, որոնք ասում են դրամի զանգվածն ավելացրեք, ի՞նչ ա դուք չգիտեք դա ինֆլյացիա է բերում։ Շատ լավ գիտենք, ու մեզ հին ու նոր տնտեսագիտություն եք սովորեցնում։ Երիտասարդ, ես ժամանակին համաձայնություն եմ տվել, որ ձեզ ուղարկեմ վալյուտային ֆոնդ սովորելու։ Ձեզ էլ, Վաչե Գաբրիելյանն էլ Ընտրենք ուղարկենք Բոստոն։ Հասկանում եք, նա ձեզ հաշիվ տվեք ինչ եք խոսում ընդհանրապես։ Ոչ ոք չի ասում գնա դրամ տպի։ Բա կարելի ասում դրամի զանգված հետ խաղալ, բա դու ի՞նչ խաղում։ Բա դու ինչի դրեցիր անցյալ տարի դրամի վրա 24% հարկ։ Ինչու բռնեցիր դարձրեցիր 30 միլիարդ դրամ կանադական կապիտալը։ Բանկը 10 միլիոն ա ուզում վարկավորի, թող մի միլիոն կանադական կապիտալ ունենա, թող շամշատինը մի հատ իրանց բանկն ունենան։ Ինչի փակեցիք Շատ պարզ, որտեվ դա քաղաքականությունը հանրապետականներ, դուք ուզում եք կապիտալը կենտրոնանը, որ դուք հսկեք, դուք ուզում եք 5-10 հոգի լինի, դուք չեք հասկանում, որ եթե չկա փոքր ու միջին, մինչև 45-50% հնայի, մենք չենք կարողանում որևէ արտադրության ծախսեր հաշվել, բոլորը մոնոպոլիա է, ցանցերն են մոնոպոլիա, այդ վաճառքով ոչինչ չի լինի, եթե չփոխեք վիճակը, ոչ մի լոբան չի ստացվի, չգիտեմ, այն կարակ վերացնելա Մոնոպոլիան, բանան վերածնելը մոնոպոլիա, մենք չենք կարողանում համատել, իսկ ինչքան պիտի լներ ծախսը։ Սա համար կոչված է փոքր միջինը։ Այսպես է կառավարվում աշխարհը, եթե չկա փոքր միջին, չկա խոշոր։ Դուք կարծում եք ունեք խոշոր տնտեսություն, օլիգարխ չունեք։ Չեք կարող խոշոր ունենալ, դա փոքր խոշոր չունեք։ Փոքր չունեք, պիտի փոքր միջին ունենաք, որ ես համատեմ, ասում այս խոշորը, սա է փոքր միջինն է։ Այս սա է, եւ այս պետությունը հեռանկար չունի։ Տղա ջան, բռնում ես 30 միլիարդ կանադական կապիտալ ես դարձնում, բռնում ես 24% հարկ ես դնում դոլարի վրա եւ ասում ես դրամական զանգվածի վրա մենք ենք բանանում խախտալիս, դու ես խախտալիս։ Անցյալ տարի չգիտեիք ինչ անեիք, թրախ եղավ մինչեւ 750։ Դեկտեմբերի 16-ին Facebook-ի էջում գրեցի 10 առաջակ, այդ թվում 4-րդը հենց այդ նույններ, որ դու կարեցիք 2 օր հետո։ Չգիտեմ ձեզով հուշեց։ Դա կարդացիք, թե ինչ որ մեկը հուշեց։ Դեկտեմբերի 18-ի գիշեր գլխի ընկած բերեք դոլարի վրա 24% դրամով հարկ տվենք։ Գրել էի, որ դա կարելի է միամից կիրառել։ Որ ընդհանրապես եթե ուզում եք դրամի զանգվածից թուլացնել, կարելի է այդպեսի բանալ, դա ձեր գործառույթն է։ Լավագույն ձևը պետական արժեթուղթ վաճառելն է։ Դուք դա չեք ուզում մտածել, գիտեք ինչի, որովհետև ոչ թե չգիտեք, ձեր հետուքը տակ բասկաթորակտել։ Դուք չեք ուզում ձեզ մի հատ իրար տակ, չարչարվեք։ Այսօր դուք ինչ եք անում դրամի հետ, զանգվածի հետ։ 18% մնացել է բանը վարկավորումը, դուք դրամը քաշում եք շրջանառության մեջ, որ բանկերը վարձ չտա։ Բայց բանկերը ինչ են պահում։ Ձեզ ինչ են պահում, մի կոպեկ փող չեք տալի բյուջեին։ Չկա բիզնես, որ վնասաբեր չլինի։ Ինչի մասն է խոսում, այսօր խոշորն է գործանվում։ Եվ սա ձեր քաղաքացիներ, ու դուք գնում եք ասում եք, նայեք ասում եք, Բագրատյանը չի հասկանում, ասում է դրամի զանգվածը մեծ ասում, այդ քեզ բան։ Հիմա դրսի Բագրատյանն ինչ ասում։ Իսկ Բագրատյանն ասում է հետևյալը.
Քանի էր տարնա գորում են, եթե անգամ ուզում են դրամի զանգված հետ խաղալ, համար 1 գործիկը, համար 2, համար 3, համար 10 գործիկը պետական արժե թղթերն են։ Իվերջո ասում ենք նաև, որ եթե մեծացնում եք պետական պարտքը, այն կներ, ներքին պարտքի հաշվին մեծացեք, որովհետև դրա ստացվածը գալիս է տնտեսություն, որովհետև պետական պարտքը, ներքին պարտքը 18% այդպես բանալն ու մտած գրագիտությունն ունում, ես ձեզ ո՞ր նոր գրքերը սովորացնեմ։ Դուք եք սովետական տնտեսագիտության անցել, մենք էլ, հետո սովորել ենք մակրոէկոնոմիկա, հետո գրել ենք երրորդ գիտությունը տնտեսագիտության, մեգաէկոնոմիկա լինելով, մի քանի դասագրքերի 50 միլիոնով պետության մեջ հեղինակ։ Մենք դեռ ձեզ շատ բան պետք է սովորեցնենք, ուտեսը մինչև կանգրես պետք է սովորեցնենք, չսովորեցինք։ Երկրորդ հարցը, գնաճի վերաբերյալ պրոբլեմատիկան։ Այն էլ, մենք ասել ենք, տվեք գնաճը հերնանից եք պետության։ Մենք ասում ենք, որ մինչև 7% չեք ասում պարտադիրա, մինչև 7% գնաճը նորմալ է։ Մի քիչ գնաճ պետք է, որպեսզի տնտեսության կառուցվածքը փոխվի, եթե տեղեկատվական տեխնոլոգիաների մասին ազգային ժողովը օրեն քանդում մասնատեղեկատվական տեխնոլոգիա զարգացի, տեղեկատվական տեխնոլոգիան գալիս ասում է, եղբայր, շրջանառության մեջ ինչքան փող կա, կապված է, գնաճն էլ 2% այդ պայմաններում նույնիսկ եթե պահանջարկ կա, չեմ կարողանում զարգանալ, հասարակ բան է։ Բացառեմ հասարակ օրինակը, որ մենք ինչ հասկանանք, չեն մենք ինձանից հետո նորից բանը բանանեք ազգային ժողովը, նորից ազգային ժողովի թունավորեք ու սուտ բաներ ասեք, միշտ հելնում եք, սովորաբար պատասխանում եք մի բանի, որը չենք ասել մենք, պատկերացրեք բասեին, 10 տոննա տարողությամբ, մեկ եկել է, մի վետրով ցեխ է լցել դրա մեջ, կամ մի վետրով բան է, ջուր է լցել հեղուկ, որը պետք չէր այդ բասեինում, բասեինից տնտեսությունը բասեինն է, ի տարբերություն սովորական բասերի տնտեսությունից չես կարող ջուր արդեն հանես, միակ ձևը որպեսզի տնտեսության մեջ թազա նոր ջուրը, մաքուր ջուրը ավելացնես, որ քչանա այդ կեղտոտ ջուրը տնտեսության մեջ, հասկանում եք, ես ձեզ հարուտարի սա պիտի բացատրեմ կամ ինչ ասեմ, որպեսզի դուք իմ հետևից հելնեք ու ասեք ինձ բան, որ ինձ չեմ ասել, մի քանի էլ բաներ, մի 3 րոպե կա, եկեք ամբյոնից ասում եք այսպիսի արտահայտություն, ասում է բանկային ոլորտը մի միլիարդ 900 միլիոն դոլարի ներդրում արել վարկեր ձևով տնտեսությունում 5 տարում, ուրեմն տնտեսության 5 տարվա հանրային ժողովուրդ 55 միլիարդ դոլարը, 10 կեսը, 55 միլիարդ դոլարի բանը հնան արտադրվելու համար 1.9 միլիարդ վարկ են տվել, 4%, ուրեմն մոտավորապես եթե դա նորմալ տնտեսություն էր, ասենք 5% տնտեսական աճով, վարկերը պետք է լինեն 12 միլիարդ դոլար, որ բանկերը պետք է տային, սորաբար այսպեսին է, 10% հնայի չապ, եթե ներդրում ես, 3% աճ ես ստանում, ստացված աճի ներդրումների 70%-ը բանկերն է տալի, մարդ իր ջեբից կամ շրջանառու միջոցները չի անում բիզնեսից դրի վարկ, պատուկ սա նշում է, որպես հրտեսը բանկերն ինչ են արել, հաշկի թայն են արել, կենտրոնական բանկը վերկանել է կոշիկ, ընկել է դրամի հետևից, ասում է դրամ ունես շտրաֆ, տոժ, բոլոր մեկը խանութում մի հատ հաց ծախի 200 դրամի փոխարեն ցենտով ծախի, եթե կսպանեք, կբռնեք, չեն կարա բանանենք, եթե շատ ես մտածում դրամի մասին, վերացու, դա էլ ենք առաջարկել, վերացեք ընդհանրապես դոլարով վարկավորումը, դոլարով դեպոզիտները վերացեք, այսա կլինի պետություն, ի՞նչ ես ուզում, ես չեմ հասկանում դուք ինչ եք ուզում, ինչի՞ եք եկել ես հաշվետվությունը բերել, ինչի համար եք դուք, ինչու պիտի մենք ժամանակ կորցնենք, ինչու պիտի մենք նյարդեր կորցնենք, եթե տնտեսագիտության որ ոլորտն է, որ էջն է, որ գիտն է, գնանք կարդանք, ձեզ էլ կարողանանք հասկանալ, կամ ելեք ասում եք, աճ, ինչ որ աճերից եք խոսում, վիճակը սա է երկրի տնտեսության մեջ, ուրեմն 2007 թվին հնան փակել են 11 միլիարդ 700 միլիոն դոլար, անցյալ տարի եղել է 10 միլիարդ 500 միլիոն դոլար, 2008-ից, 7-ը չեմ հաշվում, 8-ից, 14 թիվը հանրապետությունը եկել 14 միլիարդ դոլար փող, ուրեմն 2.5 միլիարդ մենք պարտքին վերցար ժողովուրդ, մենք ստացել ենք 9 միլիարդ բան տրանսֆերտ, 2.5 միլիարդ էլ մասնավորնա պարտ վերցրել, ո՞ պետությունը մեջ 14 միլիարդ փող մտնի, 11.7-ից հնան դառնա 10.5, եվ ես կազմակերպությունը գա ու խոսա, ունենա խոսալու տեղ, սրան բացարձակ փաստեր են, ոչ մի ես իմ ասած փաստերից թվերից ոչ մեկը առարկելի չի, պաշտոնական թվեր են, ես ամաչում եմ ես ես հիմնարկը, որ կա, մի 30-40 հատ պադավատի ավտոյով, մի 50 հատ քարտուղ արուիներով, ես էլ չեմ ասում ամենակարևոր բանը տեղը երևի դա է, ես էլ չեմ ասում մնացածի մասին, ձեր խորհուրդը, մտամ շատ էիք հիմա բերել եք երկրորդ տեղակալը, սահմանության մեջ արդեն մտրիք տեղակալներ, խաղ եք անում ես պետության հետ, խաղ է անում, գնացեք նախագահին ասեք, խաղ է անում ես պետության հետ, ես ինչ եք անում, ես պետությունը ոնց կարա առաջ, ոնց կարամ, մի օր չպարտվի ես պետությունը, թե կուս պատերազմը,
Այսպես պետություն չեն կառավարում։ Սա բացարձակապես անընդունելի է։ Ինչ որ դուք այստեղ խոսում եք, ինչ որ դուք ասում եք, այն ինչ որ բերել անվանել եք կենտրոնական բանկի, չգիտեմ, դրամավարկային խաղաղության ծրագիր, ձեր ընդլայնողական, ոչ ընդլայնողական բարերով բացարձակապես անընդունելի է։ Շնորհակալություն։ Մի ինչ ասեմ, պարոն Բագրատյանը փորձ ունի, բայց բոլորս էլ ինչ որ չափով մեր սխալների վրա ենք սովորում։ Արծվիկ Մինասյան,